Jean-Claude Van Damme 50 միլիոն եւ 3 Nissan X ավտոմեքենա Vivaro Շնորհակալություն, պարոն Միրզոյան, մեծարգո կառավարություն, հարգելի գործընկերներ, մենք իրականում արտակարգ իրավիճակում ենք, արտակարգ այնքանով, որ որևէ մեկը չէր կարող ենթադրել, որ նմանօրինակ վարակ կտարածվի եւ որևէ մեկը այս պահին չգիտի, թե ինչպիսին կլինի դրա ապագան եւ աշխարհում եւ Հայաստանում։ Այսինքն իրավիճակը, որի մեջ հայտնվել է աշխարհը, աննախադեպ է։ Հիմա մեր գործընկերները անընդհատ բերում են տարբեր երկրների օրինակներ, ինչպես են տարբեր երկրներ փորձում հաղթահարել վարակը։ Եթե ընդհանուր նայենք մեծ խմբերով, մենք ունենք արևելքի օրինակները, Չինաստանի, Ճապոնիայի, Հարավային Կորեայի, ունենք արևմուտքի օրինակները, Իտալիայի, Իսպանիայի, Հարավային Ֆրանսիայի հատկապես, Մեծ Բրիտանիայի, Միացյալ Նահանգների եւ շատ հաճախ բերվում է նաեւ Վրաստանի եւ Հունաստանի օրինակը։ Մենք ունենք երկու քաղաքակրթական մոտեցում մեծ հաշվով։ Առաջինը ավանդաբար հազարամյակներով եկած շատ ուժեղ պետական ապարատ ունեցող երկրներն են, արևելքի երկրները, երկրորդը մարդու իրավունքների վրա հենված այդ ինստիտուտը շատ ուժեղ եւ զարգացած ունեցող երկրներն են, արևմտյան երկրները։ Եվ այս երկու մեծ մոդելները հիմա համաճարակի հաղթահարման պայմանավորված են այս երկու տիպի երկրների առանձնահատկություններով։ Եվ եթե մենք մի տեղում ունենք հիմնականում պարզ համակարգեր, որտեղ մարդկանց վարքագծի մոդելները համեմատաբար քիչ են եւ կանխատեսելի։ Այստեղում, երբ որ կենտրոնական համակարգը մարդկանց ցույցում է տալիս կրել դիմակներ, բոլորը պարտադիր կրում են դիմակներ։ Եվ այս խոսակցությունը, ոնց որ այսօր մենք ունենք դահլիճում տվյալների հրապարակման մասին, մարդու իրավունքների եւ ձերբակալությունների մասին, այդ երկրներում այս խոսակցությունը ընդհանրապես չկա, որովհետև այդ երկրները հազարամյակներով սովոր են ուղիղ ցուցումի տակ աշխատելու։ Մյուս մոդելի մեջ, արևմտյան մոդելի մեջ, մարդու իրավունքներն են գերակա եւ պատահական չի, որ այս մեծ տարածումը համավարակի հատկապես այդ երկրներում է տեղ գտնում։ Հիմա մենք որպես պետություն, կառավարություն, ազգային ժողով պետք է հստակ նայենք, թե մենք որ տարբերակի մեջ ենք։ Մենք գնում ենք արևմտյան մոդելով, թե գնում ենք արևելյան մոդելով։ Եվ կարծում եմ մենք ունենք այս անգամ մեր ճանապարհը հարթելու եւ մեր ուրույն ճանապարհը ունենալու հնարավորություն։ Եվ որը կհիմնվի ոչ թե մարդու իրավունքների վրա, այլ մարդու պատասխանատվության վրա։ Եվ այս մեծ շարժումը, այս մեծ պատասխանատվությունը մեկ անձից, տվյալ դեպքում վարչապետից, 3 միլիոն անձի բաժանելու հենց այդ հիմնական նպատակը ունի։ Եվ այս շարժումը, այն որ մենք ապրում ենք բարդ իրավիճակում, բարդ համակարգում, որտեղ այնքան շատ են մոդելները, որ անկանխատեսելի է յուրաքանչյուրի վարքագիծը, եւ մեր երկրում դեռևս ապրիլյան պատերազմից, ապա նաեւ հեղափոխությունից հետո պարզ է, որ մեր համակարգը բարդ է։ Այսինքն մենք չունենք վերևից եկող հրահանգին ուղղակիորեն ենթարկվող հանրություն։ Մեր հանրությունը պետք է ինքնուրույն որոշում կայացնի հաղթելու։ Եվ այդ զգացողությունը պետք է ունենա հանրությունը, բոլորը, 3 միլիոնը հաղթելու զգացողություն պետք է ունենան, որպեսզի մենք կարողանանք հաղթել այս իրավիճակում։ Ինձ համար հստակ է, որ մեր հանրությունը այդ որոշումը կայացրել է արդեն։ Եվ այդ ազդանշանը ես ստացա Քերոբյան Վահանի նամակից համացանցում, ով գրեց, որ համավարակի դեմ պայքարում ես առաջարկում եմ ինձ։ Եվ հազարավոր մարդիկ առաջարկեցին իրենց համավարակի դեմ պայքարում։ Եվ հիմա Հայաստանը մոտավորապես այդ վիճակում է, երբ որ հազարավոր մարդիկ միացել են այս պայքարում հաղթելուն, այսինքն զգացողությունը կա, որ մենք պետք է հաղթենք։ Եվ բարեբախտաբար վերջին օրերի դինամիկան նույնպես
մեզ հուշում է, որ մենք գնում ենք հաղթելու ճանապարհով։ Հիմա քանի որ մենք բարդ իրավիճակում ենք եւ բարդ համակարգ ունենք, մենք պետք է որոշենք ինչպես ենք կառավարում համակարգը։ Եվ քննադատությունը, որը հնչում է մեր գործընկերների կողմից, համակարգը կառավարելուն է վերաբերում։ Մի բան հստակ է, որ պարզ համակարգի օրինաչափություններով բարդ համակարգը չի կարելի կառավարել եւ հնարավոր էլ չի կառավարել եւ հեղափոխությունը դա ապացուցել է։ Այսինքն մենք պետք է շարժվենք բարդ համակարգի օրինաչափություններով։ Բարդ համակարգը ունի 3 հայտանիշ, 3 կարևոր նախապայման կառավարման՝ թափանցիկություն, մասնակցություն եւ այս երկուսը միասին սնում են մի մեծ ինստիտուտ, որի վրա պետք է կառուցենք մեր ապագան եւ այդ ինստիտուտի անունը վստահություն է։ Եվ այն բոլոր ջանքերը, որ վերջին ամիսներին կառավարությունը անգնահատելի ջանքեր իրականում։ Մենք մեր երկու գործընկերների հետ ներառված ենք տնտեսական բլոկի աշխատանքներում, անգնահատելի են ջանքերը։ Եվ ակնհայտ է, որ առաջին հայտանիշը, թափանցիկության հայտանիշը կառավարությունը 100%-ով պահում է։ Այսինքն մեր հանրությունը 100%-ով տեղեկացված է, ինչ է տեղի ունենում մեր երկրում։ Եվ հիմա իբրև հաջորդ քայլ մենք պետք է կարողանանք վերջի վերջո ստեղծել ինստիտուտներ, մեխանիզմներ հանրության մասնակցությունը ապահովելու համար։ Ցավոք սրտի 30 տարիների ընթացքում մեր ստեղծած ինստիտուտները դեռևս թույլ են եւ մեծ աշխատանք է պետք անել, որ այդ ինստիտուտները ուժեղանան։ Դա վերաբերում է եւ կրթական համակարգին, եւ առողջապահական համակարգին եւ մնացած ինստիտուտներին։ Եվ ինստիտուտների թուլությունն է մղում մարդկանց հերոսության։ Ինչքան մեր ինստիտուտները թույլ լինեն, այնքան վահանները գնալու են հերոսության։ Այնքան ապրիլյան պատերազմը մենք հաղթելու ենք անհատների հերոսության շնորհիվ։ Եվ սա է պատճառը, որ հիմա մեր բոլորի մտահոգության կենտրոնում պետք է լինեն մեխանիզմների եւ ինստիտուտների ուժեղացումը եւ առողջապահական համակարգում, եւ կրթական համակարգում, եւ ռազմական համակարգում եւ մնացած բոլոր ոլորտներում։ Եվ վերջի վերջո մենք պետք է մեր երկրի քաղաքացիներին հայտարարենք, որ դուք կարիք չունեք հերոսանալու, որովհետեւ մեր ինստիտուտները ի վիճակի են այս աշխատանքը անել եւ այս հարցը լուծել։ Եվ երբ որ հետևում ենք կառավարության գործողություններին, մենք տեսնում ենք, որ կառավարությունը քայլ առ քայլ գնում է ինստիտուտների կայացման ճանապարհով։ Դա կախարդական փայտիկ չի, որ տեղի ունենա մեկ օրում կամ մեկ ժամում, դա աստիճանական գործընթաց է եւ հնարավոր է մենք անգամ սխալվենք այդ ճանապարհին եւ մենք ունենք իրավունք սխալվելու։ Ցանկացած աշխատող մարդ, համակարգ, կուսակցություն, խմբակցություն սխալվելու իրավունք ունի։ Եվ պետք է հոգ տանենք, որ այդ սխալները չլինեն ճակատագրական։ Եվ կարծում եմ, մենք համատեղ ուսի տված պետք է փորձենք մեր երկրի ինստիտուտները կայացնել։ Սկսած խորհրդարան ինստիտուտից, հետո նոր մնացած բոլոր ինստիտուտների մասին մտածենք։ Ես այսօր շնորհակալ եմ մեր ընդդիմադիր գործընկերների կառուցողական վարքագծի համար, որովհետև այսօրվա ձեր ելույթներն ու հարցադրումները ակնհայտ միտում ունեին մեզ ցույց տալ նոր ճանապարհ, որ մենք կարողանանք նոր լուծումներ տեսնել։ Եվ սա այն մոդելն է, որով մենք կարող ենք հաղթահարել, այսինքն մենք բոլորս իրար հետ պետք է որոշենք հաղթել։ Եվ այս դեպքում կհաղթենք անպայման։ Շնորհակալ եմ ուշադրության համար։